Շնորհակալ եմ, պարոն փոխխոսնակ։ Պարոն Դանիելյան, ստեղից կանգնել թերությունների մասին խոսալով չէ։ Ես ամեն անգամ ասում եմ, երբ որ Դաշնակցությունը այստեղից ելույթ ա ունենում, մի հատ ամենասկզբում ինքը իրան պիտի հաշիվ տա, կամ դուք քոչարյանական եք, կամ Քոչարյանը դաշնակցական է։ Բայց ցանկացած դեպքում դա արդեն ձեզ զրկում է ընդհանրապես խոսել նմանատիպ բաներից, բայց մինչև մանավանդ տիկին Կյուրեղյանին ես մտածում էի, թե աշակերտների ներկայությունը գոնե իրան մի քիչ էթիկայի դաշտ կբերի, չբերեց, հետո կանդրադառնամ։ Սկզբից պարոն Հովակիմյան, գիտեք էլ ինչն է խոսում նրա մասին, որ մենք 18-ից հետո կարողանում ենք ընտրություններ անցկացնել ու անցկացնել բոլոր պահանջներին համապատասխան, որովհետև տիկին Թագուհի Թովմասյանը, ուրեմն որպեսի անհավասարության, որպեսի ոչ մրցակցային ընտրությունների իբր հիմնավորում բերի, հատուկ գրել եմ, որ ցիտեմ էլի, ասում է, հանդիպումների ժամանակ պետական միջոցներով կատարված աշխատանքները ներկայացնում են որպես իրենց հիմնական գործունեության արդյունք։ Ասում է, նախարարները պետական փողերով արած աշխատանքները ներկայացնում են որպես իրենց գործունեության արդյունք։ Այս է անհավասար պայմանը։ Հասկանում եք, այսինքն սա երկու բանի հետևանք է, որ մարդը այս ձևակերպումն անում է ու ասում է, սա անհավասարություն է եւ այլն։ Մեկը նրա համար, որ իր նոր գործընկերների ժամանակաշրջանում, այո, պետական միջոցները երբևէ չէր ծախսվում հանրային բարիք ստեղծելու, նախարարների աշխատանքները չէր գնահատվում դրանով, այսինքն եթե հույսը մնար, թե նախարարները ինչ աշխատանքներ են արել պետական միջոցներով ու ժողովուրդը դա գնահատեր, իրանք կհավաքեին նույնքան ձայն, ինչքան հավաքում են հիմա, այլ դրա փոխարեն իրանց օլիգարխ թեկնածուները ամեն մեկը մի հատ տարածք վերցնում էր սեփական գրպանից, լավ էլ հիշում են Շմայսի անունը տվեցին, տենց ասֆալտ անող գյադեքին կանչում էին, ամենայն հարգանքով ասֆալտ անողների նկատմամբ, ես ուզում եմ ցույց տամ, թե ինչ անհարգալից էին խոսում իրենք աշխատավոր մարդկանց մասին։ Տենց գալիս էին, ամեն մեկը միտեղ իր գրպանից ասֆալտ էր անում, բան էր անում, ու դա էր կոչվում քարոզարշավ, էլի, ամեն մեկը իր տեղը ուներ։ Բայց խոսում է Գառնիկ Դանիելյանը ու Թագուհի Թովմասյան մյուս անհավասարության մասից խոսալուց, խոսում է խոստումներից, այսինքն խոստումներ ոչ թե անհատին տված, այստեղ էլ չեն կարողանում պատկերացնել, որտեղ է իրականում խոստումը որպես կաշառք եւ որտեղ է պետական բանը, դու ընտրական ծրագիրը, այսպես ասած, նախընտրական ծրագիրը սկսվում։ Այսինքն ինչ եք ուզում, ուզում եք իշխող կուսակցությունը կամ նույնիսկ ոչ իշխող կուսակցությունը չասի, թե ընտրվելու դեպքում ինքը ինչեր է պատրաստվում անի լուրջ, բայց այդ դեպքում այդ 0% հարկում, չգիտեմ ինչ, 300,000 աշխատատեղ, սենց ուժեղ տղեկ, ուժեղ պետություն, բան, բայց այդ դրանք ինչ են, դրանք ընտրակաշառք են, թե ինչ են։ Այսինքն այս մարդիկ իրական պատկերացում էլ չունեն ընդհանրապես ընտրությունները ինչի մասն է, որն է ընտրակաշառք եւ որն է խոստում, որն է նախընտրական ծրագիր, որը իմիջիայլոց իշխանության դեպքում մենք հիմնավորում ենք, որ մենք դա պատրաստում ենք անենք։ Օրինակ, եթե մենք ասում ենք, որ 2027-ին եւս գործելու է դպրոցաշինությունը, մենք դրա հիմքերն ունենք, որտեղ մենք ցույց ենք տվել, թե ինչքան դպրոց են կարողանում կառուցել։ Մյուս բանը, որ դժվար են երևի հասկանում մեր գործընկերները, տենա, որ հա, հարգելներս, իշխող կուսակցությունը ընդհանրապես ունի եւ առավելություն եւ թերություն մնացած ուժերի հետ նախընտրական պայքարում։ Ինչ նկատի ունեմ։ Իշխող կուսակցության աշխատանքները երևացող է եւ գնահատելի է։ Դա միայն դրականի մասին չի խոսում։ Այդ ինչի, երբ որ մեր արարքները մինչեւ ընտրություններ մի բան, որ պակաս է արվել կամ բան, դուք կարաք օգտագործեք նախընտրական քարոզարշավի տեսքով, բայց երբ որ մենք գնում ենք մեր աշխատանքն ենք ներկայացնում, դա արդեն դուրս է գալիս անհավասար պայմաններ։ Այդ նույն առավելությունը իմիջիայլոց ունեն խորհրդարանական ընդդիմությունը արտախորհրդարանական ընդդիմության հանդեպ, բայց դա նաև, ինչպես նորից եմ կրկնում, դա թերություն է, ու այդ թերությունը իմիջիայլոց այդ արտախորհրդարանական առավելությունը, որ դուք խոշորացույցի տակ եք ժողովրդի կողմից, ի վնաս ձեզ գործեց, ի վնաս Թագուհի Թովմասյանի նոր ընկերներին, նրանք 5 տարվա ընթացքում մսխեցին այն մի քանի տոկոսը, որ ունեին իրական ընտրությունների արդյունքում։ Այս սրա մասին է խոսքը, ոչ թե անհավասար պայմանների։ Անհավասար պայմաններ էր, օրինակ, ձեր գործընկերների Սերժի ժամանակ, երբ որ հմեկով նայեք, եթերները ավելի շատ ում էր տրամադրվում, ինչքան ժամանակ էր նախընտրական փուլում տրամադրվում իշխանական կուսակցություններին եւ նրանց աֆիլացված անձանց եւ ինչքան ժամանակ էր տրամադրվում ընդդիմություններին։ Պարոն Դանիելյանը դպրոցի հետ կապված դեպք ուզեց, դուք կրթական ոլորտը ընդհանրապես նախարարությունը համարյա մեծամասամբ կառավարվել է Դաշնակցության կողմից, առնվազն այդ փուլում իմ Բանգլադեշում իմ համար աչք էր ծակում ՕԵԿ-ի կուսակցական գրասենյակը, որը մանկապարտեզի մի թևն էր զբաղեցնում, կարագ սա որպես օրինակ վերցնեք։ Հիմա ինչ վերաբերում է Տիկին Կյուրեղյան, մի տեսակ չեմ էլ ուզում շատ հատ-հատ անդրադառնամ, բայց Տիկին Կյուրեղյան, սահմանադրությունից խոսելուց հիշեք, որ ձեր առաջնորդը սահմանադրական դատարանի պահանջը չէր կատարում։ Խոսելուց ազգայնականությունից եւ այլն, հիշեք, որ ձեր երեք դուստր կուսակցություններով, որ եկել եք ու մասնակցում եք քույր կուսակցություններով ընտրություններին, երեքի առաջնորդներն էլ չեն տիրապետում նորմալ գրական հայերենին ու խոսում եք ազգայնականներից։ Վախերի մասին եք խոսում, բայց մի հատ կողմնորոշվեք։ Դանիելյան Գառնիկ ասում է, մենք վախի մթնոլորտ ենք ստեղծել, վախացնում ենք, դուք գալիս եք ստեղից, ասում եք, դուք մեզնից վախում եք, դուք երիտասարդից վախում եք, դուք հայր մայրից վախում եք։ Ինչ վերաբերում է հայր մայր, երիտասարդ, այդ պաթոսային ձևակերպումներին եւ այլն, այդ դրանցից որ մեկն է ընդդատիա, ուզում եմ հասկանամ։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ հենց հիմա իմ Սերժի ժամանակ նստած, հենց հիմա էլ քրեակատարողական հիմնարկում նստած է հայր մայր, որը մեղադրվում է պետական դավաճանության մեջ։ Հիմա ինչ եք ուզում ասեք, պետք էր չնստեր այդ հայր մայրը, որը պետությունն է փորձել դավաճանել, այսինքն կամ այդ ինչ է նշանակում կանանց նկատմամբ եւ այլն, այսինքն կանայք մեղսունակ չեն, ինչ եք ուզում ասեք, սա վիրավորական է կանանց նկատմամբ, վիրավորանք է կանանց նկատմամբ, երբ որ կին լինելը բերում են որպես բան, փաստ, հիմնական փաստ ներկայացնում են նրա համար, որ կինը պետքա, չգիտեմ, հետապնդման չենթարկվի, չդատվի, այդ փողոցից եկած մտածողությունը վերջացրեք։ Կինը մեղսունակ է, կինը շատ լավ էլ հասկանում է իր գործողությունների հետևանքները, շատ լավ էլ գնում է գործողությունների, շատ հաճախ ձեզանից էլ լավ գիտակցելով, թե դրա հետևանքները ինչ են լինելու ու պատրաստ լինելով կրել դրա հետևանքների ամբողջ ծանրությունը։ Հենց որ այստեղ կանանցից ու բաներից խոսալ մի խոսացեք, էլ չեմ ասում խայտառակ ձևակերպման մասին, որ ասում է երկու պետություններից մեկը հանձնեց։ Դուք լուրջ եք ասում, այսինքն երկու պետության վարչապետի մասին եք խոսում, ուզում եմ հասկանամ, այդ պետությունը ինչի ձեր կողմից ճանաչված չէր, հասկանում եք, դուք բերում եք նույն հարթության վրա եք դնում չճանաչված պետությունը Հայաստանի Հանրապետության հետ, այտենց պատկերացում ունեք Հայաստանի Հանրապետության մասին, խեղճ երեխեքին էլ եկավ տենց խառնեց, խայտառակեց, բան արեց, այդ երեխեքն էլ այդ նույն մտածողությամբ գնալու են, սա էլ խոսքի հետևանքի անպատասխանատվությունն է։ Դուք երեխեքի մոտ տենց բան անելու համար, ռեյտինգ հավաքելու, ինչ որ բաներ ցույց տալու համար խոսում եք բաներ, որոնք իրանց կյանքում իրական կարող է հետո բարդույթներ ու պրոբլեմներ առաջացնել, որտեւ այդ մտածողությունն է, որ երբեմն մեր համար էլ մինչև հիմա էլ երբեմն պրոբլեմներ ու խնդիրներ է առաջացնում։ Ես մեծ հույս ունեմ, որ այս ընտրությունները իրականում անցնելու են շատ մրցակցային, շատ հավասար ու շատ արդար պայմաններում։ Ես դրանում կասկած չունեմ եւ դրա մասին խոսում ենք ոչ թե մենք, այլ խոսում է ընդդիմությունը, որ ամբողջ հույսը դրել է այդ ընտրությունների վրա, որ միավորվում են էլ ես ինչեր են անում այդ ընտրություններում հաղթելու վրա, ոչ մեկ չի կասկածում, որ այդ ընտրությունները կեղծվելու են, այնպես որ ձեր արած աշխատանքը ոչ թե ավելի շատ է զեկույցներ, այլ Տիկին Թագուհի Թովմասյանի եւ Գառնիկ Դանիելյանի ելույթներ իրական ձեր աշխատանքի գնահատականը։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։